Բարև ձեզ, մեր այսօրվա դասի թեման Արքիմեդի օրենքը։ Մենք արդեն պարզեցինք, որ հեղուկներում և գազերում մարմինների վրա ազդում է դուրս հրող ուժ, և այդ դուրս հրող ուժը ի պատիվ Արքիմեդի կոչվեց Արքիմեդյան ուժ։ Իսկ ինչ պատճառով է առաջանում Արքիմեդյան ուժը, այսինքն մեր խնդիրն է այսօր նախ պարզել Արքիմեդյան ուժի առաջացման պատճառը և հետո գտնել Արքիմեդյան ուժի համար հաշվարկման բանաձև, պարզել, թե ինչ մեծություններից է այն կախված։ Նախորդ դասանյութի ժամանակ մենք արդեն պարզեցինք, որ Արքիմեդյան ուժը կախված էր հեղուկի կամ գազի մեջ ընկնված մարմնի ծավալից և հեղուկի խտությունից։ Հիմա պարզենք, թե Արքիմեդյան ուժը ինչու է առաջանում։ Ենթադրենք, ինչ-որ հեղուկի մեջ գտնվում է կանոնավոր ձև ունեցող մարմին։ Պարզության համար մենք կընտրենք կանոնավոր ձև ունեցող մարմին, որպեսզի հաշվարկները հեշտացնենք։ Այդպիսի մարմին է ուղղանկյունանիստի ձև ունեցող մարմինը։ Այն գտնվում է հեղուկում։ Ուղղանկյունանիստի ստորին նիստը բնականաբար ավելի խորքում է գտնվում, իսկ վերին նիստը ավելի վերևում է գտնվում։ Հետևաբար, ստորին նիստի վրա հեղուկի կողմից ազդող հիդրոստատիկ ճնշումը ավելի մեծ կլինի, իսկ վերին նիստի վրա ազդող հիդրոստատիկ ճնշումը ավելի փոքր։ Ուղղանկյունանիստի հիմքի մակերեսը նշանակենք S-ով։ Ուղղանկյունանիստի բարձրությունը մեծատառ H-ով։ Ենթադրենք, նրա վերին նիստը հեղուկում գտնվում է H1 խորության վրա, այսինքն հեղուկի ազատ մակերևույթից մինչև հեղուկի ստորին նիստը եղած հեռավորությունը հավասար է, ահա տեսեք, ուղղանկյունանիստի ձև ունեցող մարմինը, այն գտնվում է հեղուկում, վերին նիստը գտնվում է H1 խորության վրա, հեղուկի ազատ մակերևույթից, եթե հաշվում ենք մինչև վերին նիստը եղած հեռավորությունը հավասար է H1-ի, իսկ ստորին նիստը H2 խորության վրա է գտնվում։ Ուղղանկյունանիստի բարձրությունը մեծատառ H-ով ենք նշանակում։ Մեծատառ H։ Հիմքի մակերեսը S և խորության հետ, քանի որ ճնշումը մեծանում է, ապա ստորին նիստի վրա հեղուկի հիդրոստատիկ ճնշումը ավելի մեծ կլինի, քան վերին նիստի վրա գործադրվող հիդրոստատիկ ճնշումը։ Այնպիսի տպավորություն թող չստեղծվի, որ աջ և ձախ կողմերից հիդրոստատիկ ճնշում չի ազդում։ Ազդում է, ամենուրեք ազդում է։ Պարզապես դրանք զույգ առ զույգ հավասարակշռում են իրար։ Օրինակ, այս խորության վրա հավասարակշռում են ձախից և աջից երկու ուժերը և դրանց ազդեցության տակ մարմինը միայն սեղմվում է, հավասարակշռում են ուժերը։ Խորության հետ, քանի որ ճնշումը մեծանում է, հետևաբար մեծանում է նաև ճնշման ուժը, այստեղ տեսեք մոդուլով ավելի մեծ են պատկերել ճնշման ուժերը և նորից նույն խորության վրա այդ ուժերը մոդուլով հավասար են, ուղղությամբ հակառակ են, հավասարակշռում են միմյանց։ Այսինքն կողմնային նիստերի վրա, ուղղանկյունանիստի վրա ազդող ճնշման ուժերը կարծես թե բացակայում են, որովհետև հավասարակշռում են, որը հավասարազոր է դրանց չլինելուն։ Մնում են միայն վերին և ստորին նիստերի վրա ազդող ճնշման ուժերը։ Վերին նիստի վրա H1 բարձրությամբ հեղուկիսյան գործադրած ճնշման ուժը նշանակենք F1-ով, ստորին նիստի վրա F2-ով։ Հիմա դուք կասեք, ինչու եմ վերև պատկերել, որովհետև մենք գիտենք Պասկալի օրենքի համաձայն ճնշումը փոխանցվում էր բոլոր ուղղություններով հավասարապես։ Հետևաբար նույն խորության վրա բոլոր ուղղություններով ճնշումը, հետևաբար նաև ճնշման ուժը նույնը կլինի, այսինքն F2-ը նույնն է և ներքևից վերև և վերևից ներքև, և ստորին նիստի վրա ազդում է ներքևից դեպի վերև ուղղված F2 ճնշման ուժը։ Քանի որ խորության հետ ճնշումը և ճնշման ուժը աճում էր, ուրեմն F2-ը մոդուլով ավելի մեծ է, քան F1 ուժը, և F1 և F2 ուժերը մոդուլով հավասար ուղղությամբ հակառակ են։ Այսինքն ունենք երկու ուժեր F1 և F2, որոնք նույն ուղղով են ուղղված և ուղղությամբ հակադիր են։
Իսկ մենք գիտենք ուժերի համազորը որոշելու կանոնի համաձայն, եթե ուժերը հակուղղված են, այսինքն նույն ուղով են ուղղված եւ ունեն հակադիր ուղություններ, ապա համազոր ուժը որոշելու համար մոդուլով մեծ ուժից հանում ենք փոքր ուժը, տեսեք, F2-ը մոդուլով մեծ էր, ուրեմն F2-ի մոդուլից հանում ենք F1-ը, դա կլինի դրանց համազոր ուժը։ Այսպիսով, այս ուղղանկյունանիստի վրա ազդում է համազոր ուժ, որը ուղղված է մոդուլով մեծ ուժի կողմը, այսինքն F2 ուժի կողմը։ Դա նշանակում է այդ ուժը, համազոր ուժը ուղղված է ներքևից դեպի վերև, հենց դա էլ հենց դուրս հրող արքիմեդյան ուժն էր։ Այսպիսով պարզեցինք արքիմեդյան ուժի առաջացման պատճառը։ Պատճառն այն էր, որ մարմնի վերին և ստորին նիստերի վրա ազդում են տարբեր ճնշման ուժեր և առաջանում է այդ ճնշման ուժերի համազոր, որը իրենից ներկայացնում է արքիմեդյան ուժը։ Այսպիսով արքիմեդյան ուժը հավասար էր այդ համազոր ուժին, հավասար է F2-ից հանած F1։ Հիմա փորձենք որոշել մոդուլը։ Ուղղությունը պարզեցինք, ուղղաձիգ դեպի վերև է ուղղված, իսկ ուժը վեկտորական մեծություն է, ունի և ուղղություն, և թվային արժեք, ուղղությունից բացի պետք է որոշենք նաև թվային արժեքը։ Դրա համար հիշենք, ճնշման սահմանման համաձայն P ճնշումը հավասար էր մակերևույթին ուղղայած ազդող ճնշման ուժի և այդ մակերևույթի մակերեսի հարաբերությանը, որտեղից հետևում է, որ F ճնշման ուժը հավասար է ճնշման և մակերևույթի մակերեսի արտադրյալին։ Դա նշանակում է վերին նիստի վրա ազդող ճնշման ուժը հավասար կլինի H1 բարձրությամբ հեղուկի հիդրոստատիկ ճնշման և այդ մակերևույթի մակերեսի, այսինքն նիստի մակերևույթի մակերեսի արտադրյալին։ F1-ը հավասար է P1 անգամ S։ F2-ը նույն ձևով հավասար կլինի արդեն P2 անգամ S։ Իսկ քանի որ P1-ն ու P2-ը հիդրոստատիկ ճնշումներ են, այսինքն H բարձրությամբ հեղուկի գործադրած ճնշումներն են, այն որոշելու համար մենք պետք է դիմենք հիդրոստատիկ ճնշման բանաձևին։ P1-ը հավասար է ρ հեղուկ J H1, H1 բարձրությամբ հեղուկի սյան գործադրած ճնշումներ։ Իսկ P2-ը հավասար էր ρ հեղուկ J H2, գծագրի վրա եթե նայենք, H2 բարձրությամբ հեղուկի սյան գործադրած ճնշումն էր ստորին նիստի վրա։ Այդ ճնշումը բազմապատկել ենք նիստի մակերեսով։ Ուղղանկյունանիստի նիստերը, դուք գիտեք, հանդիպակաց նիստեր ունեն հավասար մակերեսներ, այսինքն վերին և ստորին նիստերը նույն S մակերեսն ունեն։ Տեղադրելով ճնշման ուժերի բանաձևերում կստանանք F1-ը հավասար է ρ հեղուկ J H1 անգամ S, F2-ը հավասար է ρ հեղուկ J H2 անգամ S։ Իսկ քանի որ արքիմեդյան ուժը մենք պարզեցինք, որ հավասար էր F2-ից հանած F1, մեկով եմ նշանակել այդ արտահայտությունը, մեկ համարով թվագրել եմ, այդտեղից կհետևի, որ F արքիմեդյանը հավասար է, տեղադրենք F2-ի և F1-ի արտահայտությունները, ρ J H2 անգամ S-ից հանած ρ J H1 անգամ S հավասար է, քանի որ երկու և հանելիում և նվազելիում առկա են միևնույն մեծությունները, կարող ենք ընդհանուր հանել փակագծերից դուրս բերել։ Ρ J S-ը դուրս հանենք փակագծերից, փակագծերում կունենանք H2-ից հանած H1։ Հիմա վերադառնանք նորից գծագրին։ Գծագրի վրա երևում է, որ H2-ից հանած H1-ը, այսքանից, այս H2 հատվածից եթե հանենք H1-ը, կստանանք ուղղանկյունանիստի H բարձրությունը, այսինքն H2-ից հանած H1-ի փոխարեն ես կարող եմ տեղադրել մեծատառ H-ը, H-ը հավասար է H2-ից հանած H1, հետևաբար F արքիմեդյան ուժի համար կստանանք H2-ից հանած H1-ի փոխարեն մեծատառ H, այսինքն F արքիմեդյան հավասար է ρ հեղուկ J անգամ S անգամ H, որտեղ ρ հեղուկը հեղուկի խտությունն է, J-ն մեզ հայտնի 10 նյուտոն կիլոգրամ հաստատուն մեծությունն է, որը հետագայում կանվանենք ազատանկման արագացում, S-ը ուղղանկյունանիստի հիմքի մակերեսն է, H-ը նիստերի մակերեսն է, H-ը բարձրությունը։
Այս անգամ հաշը ուղղանկյունանստի հիմքի մակերես անգամ բարձրությունը տալիս է ուղղանկյունանստի ծավալը, այսինքն մարմնի ծավալը, հեղուկում ընկղմված մարմնի ծավալը հավասար կլինի այս անգամ հաշ։ Եվ եթե այս անգամ հաշի փոխարեն տեղադրենք V մարմինը, ապա Արքիմեդյան ուժի արտահայտությունը կընդունի հետևյալ տեսքը. F Արքիմեդյանը հավասար է ρ հեղուկ G V մարմին։ Ինչպես տեսնում ենք, Արքիմեդյան ուժը հավասար էր հեղուկի խտության, G մեծության և մարմնի ծավալի արտադրյալին։ Եթե մենք խտությունը բազմապատկենք ծավալով, ստանում ենք զանգվածը։ Տվյալ դեպքում հեղուկի խտությունն ենք բազմապատկում ծավալով, ուրեմն դա կլինի հեղուկի զանգված, այնպիսի հեղուկի, որի ծավալը հավասար է մարմնի ծավալին, այլ խոսքով մարմնի ծավալով արտամղած հեղուկի զանգվածին է հավասար, ուրեմն M հեղուկը այստեղ հավասար կլինի ρ հեղուկ անգամ V մարմին, իսկ եթե մենք M հեղուկը բազմապատկենք G-ով, կստանանք հեղուկի կշիռը, դա նշանակում է Արքիմեդյան ուժը հավասար է M հեղուկ անգամ G, իսկ M հեղուկ անգամ G-ն դա հեղուկի կշիռն է, այսինքն Արքիմեդյան ուժը հավասար է մարմնի ծավալով արտամղած հեղուկի կշռին։ Ստացանք այսպիսի մի արտահայտություն, այսպիսի մի դատողությունների հիման վրա ստացանք, որ Արքիմեդյան ուժը հավասար է մարմնի ծավալով արտամղած հեղուկի կշռին։ Ենթադրենք հեղուկում, ինչ-որ հեղուկում թելից կախված մարմինները ընկղմել ենք և նրանք 1, 2, 3 մարմինները ունեն հավասար ծավալներ։ Ձեր կարծիքով նրանց վրա ազդող Արքիմեդյան ուժը ինչպիսին կլինի։ Հասկանանք Արքիմեդյան ուժի արտահայտության իմաստը։ F Արքիմեդյանն հավասար է ρ հեղուկ G V մարմին։ Միևնույն հեղուկում է ընկղմված մարմինները նշանակում է խտությունը, հեղուկի խտությունը նույնն է։ Մարմինները ես նշեցի, որ ունեին հավասար ծավալներ։ Արքիմեդյան ուժի բանաձևից հետևում է, որ դրանց վրա ազդող Արքիմեդյան ուժը նույնն է։ Եվ եթե պայմանականորեն ընդունենք, որ մեկ մարմինը պատրաստված էր պղնձից, երկրորդը ալյումինից, երրորդը կապարից, ապա կարող ենք պնդել, որ անկախ նրանից այս մարմինները ինչից էին պատրաստված, նրանց վրա ազդող Արքիմեդյան ուժը միևնույնն է։ Այսինքն մի հետաքրքիր փաստ ենք ստացել Արքիմեդյան ուժի բանաձևի համաձայն, Արքիմեդյան ուժը կախված չի մարմնի ձևից, նյութի տեսակից, այլ կախված է միայն մարմնի ծավալից և հեղուկի խտությունից։ Եվ G մեծությունից, G մեծությունը իհարկե փոխվում է երկրագնդի աշխարհագրական լայնությունից կախված, բայց միևնույն տեղում G մեծությունը հաստատուն է։ Այսպիսով, քանի որ V պղինձը հավասար է V ալյումինի հավասար է V կապար, հետևում է Արքիմեդյան ուժը պղնձի վրա, ալյումինի վրա և կապարի վրա ունի միևնույն արժեքը։ Այժմ մի այսպիսի դատողություն կատարենք։ Եթե մենք մարմինները դրել ենք հեղուկի մեջ, բայց մարմինը ամբողջությամբ չի ընկղմվել, ասենք այս առաջին մարմինը ընկղմվել է կիսով չափ, իսկ երկրորդ մարմինը մոտավորապես իր ծավալի 2/3-ով է ընկղմված, ապա այդ դեպքում մարմնի ծավալի տակ ինչ հասկանանք։ Պարզվում է այս դեպքում Արքիմեդյան ուժի բանաձևում արդեն պետք է մտնի մարմնի ընկղմված մասի ծավալը, որովհետև մենք նշեցինք, որ Արքիմեդյան ուժը հավասար է մարմնի ծավալով հեղուկի կշռին, բայց մարմնի որ ծավալով, այն ծավալով, որ մասը որ խորասուզված, ընկղմված է հեղուկի մեջ։ Այսինքն Արքիմեդյան ուժի բանաձևում պետք է մտնի միայն մարմնի այն մասի ծավալը, որը գտնվում է հեղուկում, ընկղմված մասի ծավալը։ Առաջին մարմնի համար V ընկղմված մեկը հավասար կլինի ամբողջ մարմնի ծավալի կեսին, երկրորդ մարմնի համար ամբողջ ծավալի 2/3-ին։ Եվ հետևաբար Արքիմեդյան ուժը ավելի ճշգրիտ տեսքով կարող ենք նրա արտահայտությունը կարող ենք գրառել հետևյալ տեսքով. F Արքիմեդյանն հավասար է ρ հեղուկ G V ընկղմված մասի ծավալն է սա։ Այսինքն մենք անցած անգամ արդեն պարզեցինք փորձով, երբ սրվակը ընկղմում էինք հեղուկի մեջ, ինչքան շատ էինք խորացնում սրվակը հեղուկի մեջ, այնքան
Զսպանակի կարճացումը ավելի էր մեծանում, այսինքն Արքիմեդյան ուժի մեծությունը կախված էր հեղուկի մեջ ընկնված մարմնի ծավալից։ Հետևաբար Արքիմեդյան ուժի բանաձևում բնական է տեղադրել ոչ թե ամբողջ մարմնի ծավալը, եթե մարմինը մասամբ է ընկնված, ապա ընկնված մասի ծավալը պետք է մտնի։ Ահա այսպիսի տեսական դատողություններով մենք պարզեցինք Արքիմեդյան ուժի արժեքը, նրա համար գրեցինք բանաձև և պարզեցինք նրա ուղղությունը։ Ուժը վեկտորական մեծություն էր և ուղղությունը և թվային արժեքը որոշեցինք։ Արքիմեդյան ուժը ուղղված էր ուղղաձիգ դեպի վերև, Արքիմեդյան ուժի մոդուլը հավասար էր հեղուկի խտության Ժ մեծության և մարմնի հեղուկի մեջ ընկնված մասի ծավալի արտադրյալին։ Այս փաստերը ընդհանրացնելով կարող ենք ձևակերպել Արքիմեդի օրենքը։ Հեղուկի կամ գազի մեջ ընկնված մարմնի վրա ազդում է ուղղաձիգ դեպի վերև ուղղված ուժ, որի մոդուլը հավասար է մարմնի ծավալով հեղուկի կամ գազի կշռին, այսինքն մարմնի արտամղած հեղուկի կամ գազի կշռին։ Սա կոչվում է Արքիմեդի օրենք։ Այսպիսի մի ավանդապատություն կա, ավանդազրույց, թե լեգենդ, չգիտեմ, Արքիմեդին հանձնարարում է Սիրակուսա քաղաքում էր Արքիմեդը ապրում, նրան Հերոն Ալեքսանդրացին հանձնարարում է լուծել մի այսպիսի խնդիր,